Մարզկենտրոն Գյումրիից 46 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Բավրա գյուղը տարեցների հավաստմամբ 1828 թվականին է հիմնադրվել։ Մինչդեռ պատմագիտական փաստաթղթերում հիշատակվում է 1860 թվականը։ Գյուղի նախնիները եկել են Արդահանից, այսօր համայնքն ունի 520 բնակիչ, որի 30% արտագնե աշխատանքի պատճառով բացակայում է գյուղից։ Ցրտաշունչ կլիմայական պայմաններում այստեղ հիմնականում զբաղվում են անասնապահությամբ, սակայն եկամտաբերության մասին խոսելիս համայնքաբնակները նույնիսկ ծիծաղում են։ Այստեղ մենակ անասնապահություն է, գյուղատնտեսություն հաց չեն ցանում, չի աճում նորմալ, կլիմայի պատճառով շատ ցուրտ է։ 1 հեկտար հնձենելու համար ծախսենք 60-70,000 դրամ, փողոր 1 հեկտար հող հնձենք, բերենք հասցնենք տեղ։ Խոտի խնդրի շատ կա, տեսնենք ինչ պետք է ստացվի, եթե չեղավ, պետք է ջարդենք։ Մեր գոր առաջ լեննական ենք եղել, 3000 դրամ եղել միսը, բայց գալիս են ստեղից 800 դրամով են ուզում տանեն, 900 դրամով, 1000 դրամով, դե մենք էլ գյուղի ժողովուրդ ենք, մեղք ենք։ Հարգերը թանկ, 1 հեկտար հողի համար հարգին վճարում ստիպած, բայց եկամուտը չենք ստանում 1 հեկտար հողի։ Հողերը Բավրայում գլխավորապես օգտագործվում են որպես վարելահողեր, խոտհարկեր եւ արոտավայրեր, սակայն հողատարածքների տնօրինման հարցում հարևան երկրի հետ վաղուցվանից ձգվող վեճ է ցագել։ Վրաստան եկան մեր հողերը վերցրեց։ Մոտավորապես 290 հեկտար։ Ինչ կան? 100 հեկտար։ 100 հեկտար հող են վերցրել, քուր ջան, եկել հասել են մեր 5 գյուղի մեջը։ Հիմա ոչ մենք այդ հողից ենք խաբար, ոչ թողում են քաղելու, ոչ թողում են անասուն արածելու, ոչ բան։ Ես ենք մեր սկզբից մենք 200 տարի առաջ մեր պապերը, մեր մեծերը հլը շատ, չէ՞, քիչ։ Այդ իրանք են օգտագործել։ Պաճարի մենք ունենք մեր հողն է, Վրաստանի հողն է։ Հիմա հողերը Ինչպես հանրապետության շատ այլ համայնքներում, Բավրայում եւս ժամանցի կազմակերպման հետ կապված մի շարք հիմնախնդիրներ կան։ Այս համայնքում մշակութային խնդիրներով զբաղվողը միակ կրթօջախն է։ 2012-2013 ուսումնական տարում Բավրան ունի 8 առաջին դասարանցի։ Դրա պատճառը երիտասարդ ընտանիքների գյուղից հեռանալն ու սոցիալ-կենցաղային վատթար պայմանների պարտադրանք սակավածնությունն է։ Այստեղ լավ երեխայի աճում են էլ չեն ստեղծում։ Ծնողներս ունես են 14 երեխա, 10-ին մեծացրել են։ Բայց հիմա մի հատ երկու հատ ինչ հեռանկար չկա, եթե զգան, որ լավ կլինի ապագայում, երեխեքին կարան հասնի նպատակներին, ելի կունենան։ Բավրայում հրատապ լուծում պահանջող այլ խնդիրներ էլ կան. խմելու ջրագծերի եւ գյուղամիջյան ճանապարհների վերանորոգումը, գյուղատնտեսական մթերքի իրացումը, գազաֆիկացումը եւ այլն։ Այս ամենը համայնքաբնակները բնորոշում են մեկ բառով՝ պատշաճ ուշադրություն, ուղղված բարձրադիր լեռնային գոտում գոյատևման համար կռիվ տվող գյուղացում։ Լիզա Գասպարյան, Լևոն Գրիգորյան, Էպիկենտրոն, Գյումրի։